մենք շարունակում ենք խոցելի լինել եւ մարդկանց մեծ մասը ցավոք հավատում է, որ, չգիտեմ, մամուլ էմով կամ Սաթիկ Սեյրանյանի էջով գրված կամ ցանկացած լրատվամիջոցով գնացած լուր, դա կարելի է հալած յուղի տեղ ընդունել առանց ստուգելու այս հարցը։ Իսկ իրականում ինձ համար սա շատ ցավոտ է, եթե ես լինեմ այդ մարդկանց փոխարեն, ես կստուգի, առհասարակ, եթե ես լինեի սովորական, ասենք, քաղաքացի, ես կստուգեի լուրը եւ եթե տեսնեի, որ որևէ անգամ ինձ որևէ լրագրող խաբել է, ես այլևս այդ մարդու նկատմամբ կունենայի որոշակի վերաբերմունք, նրա մատուցած լրատվությանը չհավատալու։ Եւ առհասարակ պետք է հասնենք նրան, որ մարդիկ ուղղակի դադարեն մեկ սուտ բռնացնելուց հետո այդպիսի լրատվականների չհավատալու, որպեսզի խաբված չլինեն եւ լրատվականներն էլ, անկախ նրանից քաղաքական ինչ դիրքորոշում են իրականացնում կամ լրագրողները, իրենց իրավունք չվերապահեն նման էժանագին մեթոդներով մարդկանց հուզական աշխարհի վրա ազդելու։